Իրավաբաններն ամփոփում են անցնող շաբաթը, իրավական հարցերն ու խնդիրները մեր դիտանկյունից։ Հայաստանի Հանրապետության նախագահի առընթեր Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովն ապրիլի 10-ին հրապարակեց Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծի նախնական տարբերակը։ Նույն օրն այն ներկայացվեց Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին։ Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը նշեց, որ այս փուլում ի սկզբանե նպատակ չի դրվել բոլոր հարցերի վերաբերյալ ձևավորել միասնական և վերջնական դիրքորոշումներ։ Դրանցից մասնավորապես ընդգծվել են մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների երաշխավորմանը, դատական իշխանության գործառութային և ինստիտուցիոնալ արդյունավետությանը, ինչպես նաև պետության կառավարման ձևին և ընտրությունների անցկացմանը վերաբերող հարցերը։ Մենք միասին պետք է կարողանանք իրավիճակային կամ ցանկացած մարդու ու ցանկացած քաղաքական ուժի շահերից վեր լուծումներ ամրագրել, քանի որ դա վերաբերում է մեր երկրի զարգացման ընթացքին։ Վերաբերում է ապագային, մարդիկ է քաղաքական ուժերն է, այս պահայի շահերն է անցողիկ է, սահմանադրությունը սերունդների համար։ Իրավական շաբաթ։ Հուլիսի 1-ին Հանրապետության նախագահին կներկայացվի Հայաստանի Հանրապետության Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը։ Արդյոք հասունացել է Սահմանադրական փոփոխությունների պահը մեր երկրում։ 2005 թվականի Սահմանադրական վերջին փոփոխություններից հետո այս տարի կրկին փոփոխություններ են առաջարկվում։ Հիմնավորումը մեկն է. Սահմանադրությունը պետք է համակայլ լինի մարդկային մտքի առաջընթացին։ Կյանքի տեմպը շատ է արագացել։ Այս դինամիկ հասարակական հարաբերությունները պահանջում են նաև հիմնական օրենքի այնպիսի լուծումներ և դինամիկ փոփոխություններ, որպեսզի իրավակարգավորումները ոչ թե դառնան խոչընդոտ, այլ դառնան խթան հասարակական զարգացումների։ Երկրի կառավարման ձևին և ընդրակարգին առնչվող հարցադրումները տարիներ շարունակ եղել են քաղաքական ուժերի օրակարգում։ 45 էջից բաղկացած հայեցակարգի նախագիծը փոփոխություններ է նախատեսում մի շարք ոլորտներում։ Փոփոխությունները վերջնականապես կհստակեցվեն հանրային քննարկումներից հետո։ Այն պնդումները, որ դա հասունացած չէր և անիմաստ էր, կարծում եմ տեղին չեն, քանի որ այդպիսի հասարակական պահանջ կար, պարտադիր չէ, որ դա ձևավորվեր հետևյալ տեսքով, որ հասարակությունը պահանջեր փոխեք սահմանադրություն։ 2015 թվականի վերջ կամ 2016 թվականի սկիզբ, հենց այդ ժամանակ երկրի կարևորագույն փաստաթուղթը կդրվի հանրաքվեի։ Ի վերջո, կարևոր չէ, թե ինչ հաճախականության փոփոխություններ կկատարվեն երկրի մայր օրենքում, գլխավորը դրանից օգուտ քաղի հանրությունը։ Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծով առաջարկվում է անցում կատել կառավարման խորհրդանական համակարգին։ Ինչով չի գոյացնում ներկայիս կառավարման համակարգը և ինչ կտա խորհրդանականը։ Խորհրդանական կառավարման համակարգ կիսանախագահականի փոխարեն այս դրույթն առաջարկվում է Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծով։ Սահմանադրական դատարանի նախագահի խորհրդական Գևորգ Դանիելյանի խոսքով կառավարման ձևի խորհրդանական տարբերակն առաջարկվել է որպես այլ ընտրանք։ Այս հարցում Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը դեռևս վերջնական դիրքորոշում չունի։ Եթե անցնում ենք խորհրդանական կառավարման ձևին, պետք է հաշվի առնել, որ այս արդեն ուժերի հարաբերակցության ֆոնի վրա չի կարող նախագահ ունենալ առավել այսպես լայն լիազորություններ, թե կառավարության ձևավորման, թե նաև նրա հաշվետվությունը լսելու և ցանկացած այլ ոլորտում։ Եվ այս է կտրվածքը և սա է պատճառը, որ մենք ենթադրում ենք, որ այս իրավիճակում արդեն նա ավելի շատ ձեռք է բերում արբիտրի և հնարավոր հակասությունները լուծելու կարգավիճակ գործարար։ Ըստ փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանի, սխալ այն ձևավորված տեսակետը, թե կառավարման համակարգի փոփոխությունը բնակչության համար կարող է առաջացնել դրական ազդակներ։ Կառավարման համակարգի փոփոխության միջոցով հասնել դրական արդյունքի միայն կառավարման հնարավոր չի։ Պետք է ստեղծել այնպիսի մի համակարգ, որը ապահովի հակակշիռների զսման մեխանիզմներ բոլոր ճյուղերի միջև՝ դատական, օրենսդիր և գործադիր։ Արտահայտության նախարարի առաջին տեղակալ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Գրիգոր Մուրադյանը ներկայիս կառավարման համակարգի գլխավոր թերությունը համարում է պատասխանատվության բաշխվածության խնդիրը։ Մի կողմից մենք ունենք հետևյալ դրույթը, որ ներքին քաղաքականությունը ձևավորում է, մշակում և իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այդուհանդերձ Հանրապետության նախագահը հստակ ներգործության հնարավորություններ ունի, օրինակ մարզպետների նշանակման որոշումները վավերացնելու եղանակով, այլ եղանակներով կառավարության գործունեության վրա։ Նրա կարծիքով, եթե անգամ պահպանվի կառավարման կիսանախագահական ձևը, ապա նախագահի և ազգային ժողովի ընտրությունները պետք է անցկացվեն միաժամանակ։
Ահա այն ճանաչացրել իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։